եւ այսօրվանից կդադարեցնենք հացադուլը, բայց նաեւ մենք թիմով քննարկել ենք անցնելու գործողությունների ավելի ակտիվ փուլ։ Ինչու եմ սա այսպես ասում, կարծեք թե ամենքս ինչ-որ բան ենք փորձել փոքր տարերային անել հնարավորության սահմաններում, բայց բոլորիս համար պարզ է, որ բավարար ջանքեր չեն գործադրել եւ այդ չգործադրած ջանքերի պատճառով է, որ Ռուբեն Վարդանյանը հացադուլ է սկսել եւ այս ամենի հետևանքով մենք կարծես մի անտարբերության թմբիրի մեջ լինենք, հայ գերիներ են գտնվում Բաքվի բանտերում, մեր առօրյան չի փոխվում, այդպես լինել չի կարող։ Հայ մարդը չպիտի թույլ տա, որ աշխարհը իրեն այդպեսին տեսնի, որ կարելի է, որ հայ որդի գտնվի Բաքվի բանտում, իսկ մենք չհիշատակենք նրանց, ամենաբարձր մակարդակով տոտալ մոռացության մատնենք, դե նրանք անում են, մենք էլ որպես ժողովուրդ ցավում ենք, բայց մտածում ենք, բա մենք ինչ անենք։ Հիմա մենք ասենք ինչ անենք, սիրելի ժողովուրդ։ Այս ամբողջ օրերի ընթացքում մեզ մոտեցել եք, հարցրել եք, ախր շատ ենք ցավում, ինչով աջակցենք։ Ակտիվ գործողությունների փուլ պիտի մտնենք, այնպես որ աշխարհն իմանա, որ մենք չենք ներելու, չենք հանդուրժելու, չենք լռելու Բաքվի բանտում գտնվող գեթ 1 գերու համար։ Բոլորը պիտի վերադառնան տուն։ Ուզում է Ադրբեջանը դա թե չի ուզում, հայորդիները պիտի վերադառնան տուն։ Եվ այս առումով մենք նախանշել ենք երկու ծրագիր, այսպես եթե կարող եմ ձևակերպել, կարճաժամկետ եւ երկարաժամկետ։ Կարճաժամկետ առումով մենք պարտավոր ենք անել գործողություններ, որի հետևանքով Ռուբեն Վարդանյանը կկարողանա դադարեցնել հացադուլ։ Իսկ ինչի մասին է նա սկզբունքայնությունը, որ եթե իր պահանջները չեն բավարարում, նա շարունակում է իր պայքարը Բաքվի բանտում։ Եվ նա նաև թվարկել է մի քանի պահանջներ, դուք գիտեք ի թիվս նրա, որ ադրբեջանական օրենքներով, եթե կարող եք ինձ դատեք, բայց դատեք ձեր օրենքներով արդար եւ թույլ տվեք ներկայություն միջազգային հանրության, միջազգային իրավապաշտպանների, լրագրողների միջազգային կառույցների եւ հետեւաբար այդ մարդիկ իրավունք ունեն եւ կարող են ներկա գտնվել բոլոր գերիների դատավարությանը։ Մինչ այսօր դա տեղի չի ունեցել։ Ինչու՞։ Ես չեմ հասկանում։ Որևէ մեկը այս պահանջներին տիրություն չի արել, չի արել։ Այդ անտեսանելի ջանքերը անգամ այս ուղղությամբ չեն աշխատել, որ ներկայացուցիչ գտնվի Բաքվի բանտում փակ գաղտնի դատավարության, կարծեք թե պետական գաղտնիք է այնտեղ։ Դե եթե այդքան արդար եք ու մեղադրանքները ձեր արդար են, բաց դատավարություն արեք, թող մասնակցեն։ Ու անգամ եթե փակ է, միջազգային կառույցները մանդատ ունեն այնտեղ մասնակցելու։ Հետևաբար, մեր կարճաժամկետ անելիքը պիտի լինի մեր հայորդու կյանքը փրկելը, թույլ չտալ, որ նա վնասվի ու ողջ առողջ հայրենիք վերադառնա, նշանակում է մենք պիտի միջազգային կառույցներից պահանջենք մասնակցություն բոլոր դատավարական գործընթացների բոլոր գերիների։ Նրանք այդ մանդատն ունեն, ուրեմն եկեք միասին գնանք այդ մանդատը իրացնելու հետևից։ Եվ առաջին քայլով մենք ձեզ բոլորիդ պիտի խնդրենք, հրավիրենք, հորդորենք ու ասենք, ահա ձեր ինչ անեմի պահը։ ՄԱԿ-ի գրասենյակի մոտ ուրբաթ օրը ժամը 1-ին խնդրում եմ բոլորիդ հավաքվել, որտեղ մենք կպահանջենք ՄԱԿ-ի հայաստանյան ներկայացուցչից կապվել Բաքվի իր գործընկերոջ հետ եւ ասել գնացեք այդ դատավարությանը մասնակցեք։ Ու տեսնենք ինչ են պատասխանում այնտեղի ՄԱԿ-ի ներկայացուցիչները։ Մենք պիտի ստանանք պատասխաններ։ Այլևս մեզ չեն կարող անտեսել, մեզ չպիտի անտեսեն։ Անտեսում են նրան, ով իր պահանջի ետևից չի գնում։ Այս մարդիկ, միջազգային կառույցները պիտի իմանան, որ մենք լինելու ենք հետևողական։ Չշփոթեն մեզ Հայաստանի իշխանությունների հետ։ Սա հայ ժողովուրդն է։ Ես ուզում եմ այստեղ նորից մի անգամ եւս հստակ արձանագրել։ Սիրելի հայրենակիցներ, ոչ մի կուսակցության մասին այստեղ խոսք չկա, ոչ մի քաղաքական հայացքի մասին խոսք չկա, բազմաթիվ, ինչպիսի քաղաքական հայացք ուզում եք ունեցեք, ինձ չի հետաքրքրում, եկեք միասին մի բռունցք դառնանք այս կարևորագույն արժանապատվության հարցի շուրջ, բոլորդ եկեք,
որևէ մեկին արգելք չկա, բոլորդ խնդրում եմ, հայ ժողովուրդ, պիտի ոտքի կանգնենք եւ աշխարհին ասենք, չենք ներելու ձեզ հայորդիների Բաքվում գտնվելը, նրանք պիտի վերադառնան տուն։ Եվ եկեք մեր պահանջին տեր կանգնենք։ Պարբերաբար, հետևողական, չմոռանալով, դատից դատ նկարները նայել ցավալ ու տուն գնալով հարցը չի լուծվելու։ Թակելու ենք բոլոր դռները, դուռը կփակեն պատուհանը։ Բազմաթիվ նամակներ արդեն իսկ գրել ենք, դա պիտի անենք ավելի կազմակերպված, ձեզ հետ միասին, նրանք պիտի տեսնեն, որ այստեղ հայ ժողովուրդը արժանապատվություն ունի։ Մենք դարերի խորքից չենք հասել այստեղ, որ մեզ նվաստացնեն ամեն օր։ Մեզ այսպիսին աշխարհը չի տեսել, չի ճանաչում։ Մեզ Ռուբենի կերպարով է ճանաչում աշխարհը։ Եկեք ամոթ ունենանք ու վեր կանգնենք ու ասենք այլևս թույլ չենք տալու։ Տարբեր ժողովուրդներ են պարտվել պատերազմում, բայց այս նվաստացումը անարժանապատիվ վարքագիծը, որ մենք ցուցաբերում ենք, ցավոք սրտի պիտի մեզ ասեմ, մեզ պատիվ չի բերում, բա մենք ինքնասիրություն չունենք։ Եկեք իմանանք, որ այս իշխանությունը տարբեր է մեզանից, նրանք չունեն ինքնասիրություն։